որովհետև մի մասը ֆինանսավորեցին Հովնանյան հիմնադրամը, մի մասը կառավարությունը։ Ջուրը իրոք որ փրկություն էր, ասենք այգիներ հիմնեցին մարդիկ, չէ՞ այդ խոտ էին թողում, ցորեն կամ գարի էին ցանք սանում, որ եկամտաբերությունը ավելի քիչ էր, քան ցայգունը։ Իսկ հիմա ամեն տարի ավելանում այգիների հիմնելը, ջուրը որ կա, թեկուզ որ ցանքս էլ խոտն էլ կարան ջրեն, ցորենն էլ կարան ջրեն։ Այս ջրաչափն էր, չէ՞, փաստում։ Եթե քաշենք, էլի ցավը տանեմ։ Մակիցն էլի կերի։ Առանց ջրի ոչ մի կյանք գոյություն չունի։ Հա, էլ ինչ ասեմ, բալա ջան, եթե ջուր չկա, մարդկությունն է վերացած է։ Ահա։